Հոմետներ Իսուս Քրիստոսի անը փարաւորվի։ Սիրելի աստու ժողովուրդ, որ մենք հավաքել ենք հերթական վարդապետական գրքի սերտողության աշտամունքին։ Այսօրվա մեր սերտողությունը կլինի վարդապետական գրքի 24-րդ գլխից սկսած։ Ամեն։ Իսկ ինտերնետում կլինի 16-րդ աշտամունքը։ 24-րդ գլուխը Տիրոջ ճառանով նվիրվելա Հիսուսի աստվածությունը հաստատելուն եւ բոլոր մեծամասամբ ուղի խոսող համարները հավելա Սուրբգրքից եւ Տիրոջ օկուի աստությամբ ընդգրկվելա այս վկայությունների մեջ։ Այսօր ես Տիրոջ օկով կբացատրեմ որի համար պետք լինի գրքից կարդամ կմեկնեմ որպեսի բոլոր հակառակորդները ամաչեն եւ խայտառակ լինեն որոնք մերժում են Հիսուս Քրիստոսի աստվածությունը որ նրանից zat ուրիշ աստված չկա եւ նրա անունից zat ուրիշ անուն չկա որով մարտի կարան փրկվել մնացած բոլոր կրոնների հիմարություն են եւ սատանայի հնարած ուսմունք սատանան պայքարումա որ Հիսուսի աստվածությունը մերժեն եթե այս massomների ծրագիրը ինչա որ Հիսուսի աստվածությունը մերժեն նրան սարկեն Մովսեսի նման մի մարկարե verch բոլոր կրոնները արդեն կմիացնեն նրանց միակ խոճնդոթը Հիսուս Քրիստոսի աստվածություննա եւ նրա beraç ճշմարիտ քրիստոնյա հավatքը ամեն ոչ մի քրիստոնյա ճշմարիտովի որերից է պղծած կրոնի հետ չի միանա եւ միաբանություն չի կազմի ով որ միանում է բաբելոնի այդ պղծած pornիկին անարակին եւ միանում է եկումենիկ շարժմանը նա սատանայի զավակա նա չունի ጢրոջոքի չի կարա ጢրոջոքի ունեցող հովիվը գառներին տանա խառնի պղծած ցայների հետ դա միաբանություն չէ դա Սուրբ եկեղեցիներին կողծանում է։ Ամեն։ Փողի մարկը տանես, ֆարքի համար թեմեքենայի։ Դու կողծանացիր հոտին եւ դու պիտի արժանանաս ամենադաժան դատաստանին։ Դրա համար ավելի լավա հովիվները մեռնեն, կալանավորվեն, որտեղ հովվի համար, սուրբ հովիի համար ննջելի կյանքա։ Հոգոստասма երկու կողմից ներընկացեմ։ Ինչ գիտեմ որ ընտրեմ, ամեն։ Ննջեմ ու տիրոջը մի անամ։ Թե մնամ Ձեզի պետ կամ։ Երևի դուք ասեք, որ մնալն ավելի լավ է, չէ՞, այդքան էլ Պողոսին ասում, չէ, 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 Պողոս ջան մնա։ Այո, եւ Պողոսը հայտարարեց՝ «Իմ հայր Աբրելը Քրիստոս է ու մեռնելն օքուտ»։ Այս պիտի լինի յուրական ծուրտ նվիրյալ հովի խոսքը։ Հիմա ներցում եմ 24-րդ գլուխը։ Եվ կարัก բոլոր այդ գրքերը ծացեք։ Շատ ցանկադ եմ մատուցամելու, համարները շատ ցանկադ եմ ասելու, որ բացեք, կրկնեք, նշումներ կատարեք, ոչ թե ռոբոտիպես անգիր անեք, ին բերանից ելած խոսքը, ստուգեք Սուրբ Գրքով, Բերիա Երյանի նման, նոր ընդգրկեք ձեր գանձարանում, ամեն, եթե ոչ ու ուրեմն հիմար աշակերտներ եք դուք, եթե իմ ասածը առանց ստուգելու, առանց գիրքը բանալու մե անդամից վստահելով լավա որ վստ아ում եք դավերյան ու պրավեդիայ ամեն տերը փառավորվի 24 երրորդ գլուխ հիսուս քրիստոսը ճշմարիտ ամենակարող ամեն հիվանդություն ցավ եւ ախտ բժշկող հրաշագործ ստեղծարար եւ ամեն բան արարող կենթանի խոսող աստված է նզովյալ լինիսի շղթողը նզովյալ լինի սրանից մի բան փողողը հիմա համարները հիսուսի աստվածութիան եւ երրորդությունը հաստատող համարները լսենք ծննդոց 1:26-ը ինչ ասում Օստվատ այնտեղ գրված չէ Եհովա Աստված ասած եթե դու ասես Եհովա Աստված եսել ասում եմ Հիսուս Քրիստոս Աստվածն ասած armenian-ն ասում է Սուրբ Օքի Աստվածն ասած որովհետև հենց ծննդոց առաջին Երկուսում Սուրբ Օք-ու անունը գրած է որ Աստծոյ օփքին շրջում է ջերերի վրա ամեն ուրեմն եթե գրած չի մի ավելացրեք որովհետև երեքն էլ Աստված են հավասարազոր հայրը Որթին, Բանը եւ Սուրբ ոգին հավասարազոր Աստվածներ են։ Եվ դա հաստատում է Հովանու ավետարան 1:1, «Սկզբից էր Բանը, եւ Բանը Աստծոյ մոտ էր, եւ Բանը մեծատարով Աստված էր ու արարիչ էր, որը կընդերցեմ հանարների մեջ»։ Ուրեմն, Ծննդոց 1:26, «Գրեք, կույր ղառներ, գրեք, որ չሞրանաք, գրեք զանցարողներ» որ այս խոսքերով ցես դատելույ է Աստված, որ ուրանում եք երրորդությունը եւ ուրանում եք Հիսուսի եւ Սուրբոքո Աստվածությունը։ Ծննդոց ես, 1:23 Եսայա 9:6 ինչ ասում։ Եսայա 9:6 Մեզ մի մանուկ ծնվեցավ, մեզ մի worthի դրվեցավ։ Նրա վրա կլինի իշխանության օղքը, ուզում եք կարդամ հենց սուր գրքից որ մազ է մազ ճիշտ լինի ամեն եսայի 9:6 որովհետև մեզ համար մի անուկ ծնվեցավ մեզ մի ворթի ծրվել է եւ իշխանություն կլինի նրա ուսի վրա եւ նրան ունը կկոչվի սքանչելի խորհրդական հզոր աստված Հավիտենության հայր, խաղաղության իշխան, հավիտենականության մեջ մեծ մեկ հայր աստված կա հзոր, որի անունն է Հիսուս Քրիստոս։ Սա Եսայու բերանից խոսում է Եհովա Աստվածը, որտեղ Եսային Եհովայի նվիդյալ մարգարեն աեղ է։ Ամեն, ով կժխտի է սամարները, նզովիալ լինի։ Հաջորդ համարը հաստատող ընթերցում եմ Եսայ 40:10 ենեզ որ չասեք ձեզ ասող ի՞նչ էլ է կետ تارք եթ ընթերցում եմ որ իմանաք Եհովա Աստծո անունը նաև Հիսուս Քրիստոսอา որը կընթերցեմ Երեմիա մարգարեի բերանով խոսածածը որ ուղղի Եհովանա խոսում Երեմիայի բերանով հիմա Եսայ 40:10 Ահա Եհովա Տերը, ով Եհովա Տերը զորությամ կգա, սախոսումա հազարամյակի ժամանակ կատարվող բաները։ Ահա Եհովա Տերը զորությամ կգա եւ նրա բազուկը կիշքի նրա համար։ Ահա իր warzkը իր հետ է եւ իր ատուցումը իր առաջին։ Հայտնութիւն 22-ում գրված է Հիսուս Քրիստոս գալիս է եւ իրwarzkը, որ ամենքին ըստ իրս գործերի հատուցան։ Հովվի նման, տեսեք, նորից կարդամ նրա բազուկի իշխեն նրա համար, եւ ահա իր վարսկի իր հետ է, եւ իր հատուսում է իր առաջին։ Հովվի նման, հովvelու է նա իր հոտին, եւ իր բազուկի վրա եւ իր հովվի նման հովvelու է նա իր հոտին, իր բազուկի վրա է ժողvelու գառնուկներին, եւ իր գրկումը կրելու է նրանց։ Եվ կամած քշելու է ծիս տվող ոչխարներին։ Սա խոսում է հազարամյակի ժամանակ Հիսուս Քրիստոս հովիվների հովապետի եւ <th>ակավորների <th>ակավորի գործի մասին։ Եվ ասում է, որ նրա անունը Եհովա է, որտեղ Եհովա Տերը մարմին կհակնի ու աշխար կգա, որը նաեւ գրված արատին առաջի Թիմեոս 3:16-ում, որը կընթերցեն։ Հաջորդ համարը Երեմիա 33:15՝ ուղիղ Եհովայի վկայանդավորներին հայտարար կող համարա, որոնք ուրանում են Հիսուսի աստվածությունը, եսի ովը մի Եհովա վկայի Եհովայի վկայի տվելեմ այդ Եհովայի վկա կոչվածներին։ Իսկական Եհովայի վկաները, Քրիստոսի վկաները menk են։ Հիմա տեսեք ոնց է դրանց հայտարարում ես համարը որ շատերը սրատերը գիտեն վախենում են կարթան։ Երեմիա 33:15-16։ Նու 14-ից կարթան։ Հա խոսում է լի հազարամյակի մասին։ Ահա որերեն գալիս ասում է Տերը, որ պիտի հաստատեմ այն բարի խոսքը, որ ես ասել եմ Իսرائیլի տան համար ու Հուդայի տան համար։ Այն օրեր էսի հազարամյա թակավորության ժամանակ։ Այն օրերը եւ այն ժամանակ ես Դավիթի համար մի արթարության շարավիղ պիտի բուսեսնեմ եւ նա պիտի իրավունք եւ արթարություն անէ երկրի վրա։ Այն օրերը Ուդամ պիտի ազատվի եւ Երուսաղեմը ապավուցությամ պիտի բնակվէ։ եւ այս է որով պիտի կոչվի ովեն գալողը։ Ահա օրեր պիտի գան Դավիթի համար մի արթարության շարավիղ եմ բուսեսնելու սա։ Հիսուսի մասինա ա ԻԵՍԱՅԻ 11-ի Արդա եսեի բյունից եկած արդարության շառավիղը Հիսուսն ա Նրան կոչենք Եհովան մեծ արդարությունը երբ հազարամյա թակավորության մեջ Հիսուս Քրիստոսին պիտի ասենք Եհովա դու մեր արդարությունը ես դապտիսեր անդից եկած շառավիղ Ասում եք շարավիղի համար էլ կարդամ, որ իմանակ հենց վկայությունը ելումա 11-րդ գլուխը Եսայի։ 1-ից մինչև 3-ը ներցեն։ Եսայի՝ բույնից՝ «Մի շարավիղ է դուրս գալու»։ Բոլորըս գիտեն, կեսեից եկած շարավիղը դա Հիսուս Քրիստոսն Եմին է։ Եմինջուղը բուսնելու նրա արմատիցը։ Նրա վրա կանչի տիրոջ օքին։ Իմաստության ու հանճարի հոգին, խորրտի եւ զորության հոգին, գիտության ու տ')->ջ երկյուղի հոգին, այս ո՞ւմ ենք պիտի ունենանք, եւ նրա խորժանքը տ')->ջ երկյուղն է, եւ նա իր աչքիտեսածի պես չի դատիլ, ոչ էլ իր ակայների լսածի պես կանդիմանե, ամեն ամեն։ Ուրեմն այս Հեսեի Դավիթի շառավիղը դա Հիսուս Քրիստոսն է որ Երեմիա 33:15-16-ում նորից են ընթերցում 16-ը. «Պտի քարթարուկ այն օրերը Հուդան պիտի ազատվի ու Երուսաղեմն ապաղությամբ կտնակվե եւ այս է որովնա այն Դավթի սեր համար արթարության շառավիղ 15-ում ա գրված։ Եւ այս է որովնա կկոչվի Եհովա՝ մեր արթարությունն է։ Ամեն։ Եհովան մեր արթարությունն է։ Այսօր մեր արթարությունը Քրիստոսն է։» որը նույն Եհովանն է որը Հովանո ավետարան 1:30-ը հաստատում է եսսու հայրը մենք ամեն հաջորդ ամարը մաթեոս 1:23 ահա քույսը պիտի |"); Ու հետևեք Եսայի մարգարեության 7-րդ գլուխ 14-ամարից ա վերս կրկնում Հիսուսը Ահա կույսը պիտի ղինա ըղիանա ու որդի պիտի ծնանի անորանունը Իմանու엘 պիտի կոչեն որը կդարձնամ við Աստված մեզի հետ Ինչ ամենակարող Աստվածը մարտածած մեզի հետ կկայլի ու կգործի ամեն Եվ Կը կարtham Տիմեթեոսի ուղերձում գրվածը, որ ասմ աստված մարմնով հայտնվեցավ 3:16։ Արաջի Տիմեթեոս 3:16։ Աստված մարմնով հայտնվեցավ մեր մեջ։ Ամեն։ Եհովա Տերը մարմին գահակնի հովիպես կը գա, կը հովի կգա, իր հոտը հազարամյակում։ Ամեն։ Մեկեկելա, մեկելա գալու։ Տերը փառավորվի։ Հովանու ավետարան 6-տակի համարներ հասանք։ Առաջի գլուխ՝ պատկերացնեք էսի այն հզոր սնարիադներից աղանդավորների տունը քանդելու։ 1:3 Ստե համապացուցումա, որ Բանը Հիսուս Քրիստոսն Աստվածա համել արարիչա։ Սկզբեներ Բանը։ Եվ բանը աստույքովներ եւ բանն աստված էր։ Սանգիր արեք։ Սկզբեն էր բանը։ բան, Բոլորը մեծ ատարովա, որը Քրիստոս դեր։ Եվ բանը աստույքով էր, եւ բանն աստված էր։ Հենց ընդդացով հաստատեցինք, որ Եհովա Հայր աստվածը մենակ չի ելել, երեքն են ելել, երկուսը ել չի ելել, թե քեզ կասես արիի մուքո պատկերով սարկենք։ Եկեք։ նա մեկ հոգուն հոգնակիով չէր քանչի եկեք իշնենք ու նրանց լեզուն խառնակեք սկզբեները բանը եւ բանը աստծոյ մայր եւ բանը աստված էր անիկա հենց քրիստոսը սկզբեն անիկա սկզբեն աստծոյ կովեր երկիրը արարելուց առաջ ասում ես հոր մո ճարտարապետի Ես եի քարտեզագրում եւ գծագրում, հասկանում եք, ղուիրեր։ Ճարտարապետը ամենակարևոր գործարողն է, կույրեր, ճար ամենակ է գործ արողնա, երկրի ճարտարապետը ո՞նց կարա երկրի արարչագործությունից անտեղիակ լինի։ Անիկա սկսեն աստույքովներ, հիմա ու շատ դիր լսեք, որ հանդիմանվեք Հիսուսի աստվածությունը մերժողներ։ Ամեն բան անով եւ ղավ։ Քրիստոսով ըստ առաքած ու ճարտարապետով Եթե ճարտարապետը չգծagiri ոչ ոք չի կարա շենքը շինի ամեն բանանով եղավ եւ առանց անոր բանը չեղավ ինչ որ եղավ պատկերացրեք ոչ ཅի էլի առած Քրիստոսի Կյանքան կանոเวอร์ եւ կյանքը կան կան մարդոնց լույսներ եւ լույսը ղավարի մեջ կլուսավորե եւ ղավարը զանիկաց չանց ցավ։ Հրեյա ղավարը։ Այսօրվա կրոնավոր ղավարը։ Շատ քչ են ճանաչում տիրոջ եւ քայլում այդ նեվուբ շատ ճանապարով։ Տերը փառավորվի։ Հովանու 10:30-ում ինչ ի՞նչ ասում։ Ուղիղ 6 տակի ամար։ 29-ից կարթան, որ շատ ազդեցիկ լինի իմ հայրըս որ զանոնք ինձի տվավ բոլորեն մեծ է եւ մեկը չի կրնա իմ որըս ձերքեն ապշտակ է լավ իմանցեք ցուրեր եղբայրներ եթե Տերը ձեզ փարախա բերը մեկը չի կարա assistance տանի միայն մեխ կը կտ տանի ձեզստից ամեն ես ու հայրը ունենք մի միայն մեխ կը դառնա առիթ որ աստված եր վրընդդիտուս ձեզ ամեն Իսեդե դու սուրբ կյանք ապրեք։ Ոճմոկ դուք զեզ աստոտանից։ Ի՞նչ կարա դու սանի, որովհետև դեզի աստվածը բերե։ Միայն մեղք կը տանի դեզ այս սուրբ տաճարից հեռու։ Ամեն, եւ դա է լավու սուրբոքինա, ով որ դեզ բերելա, նայլ կը վրընդի դուրս։ Ամեն, որպիսի տաճարը մնա Սուրբ Հևանարատ։ Ուրիշ մեկ է սատանա ворթուկը, այդ սատկած տուզիկը եթե ոչինչությունը չի կարասթից մի գարտանի թե կսկի սավիավոր եթե այդ ղարան նպատակը անկեղծ է աստուն աշտելու մեջ իսկ կեղծությունը քեզ կտանի սթից ամեն որտեվ քո մեջ թաքնվումա դևը սատանան ուրեմն 10:30 եսու հայրը մենք ով կարա ուրանա որ նա հորդ մեկ չի որ ուղիղ Սուրբ գիրքն ագրում Հովանուտ 14:9-ից 11 10-ից ընթերցենք Փիլիպոս ծավանոր Դեր հայրը մեզի ցուցուրու հերիք է մեզի Հիսուսը ծավանոր այս գան ժամանակ ես ձեզի հետ եմ եւ զիս չճանչցար Փիլիպոս անոր զիս տեսավ հորը տեսավ եւ դու ինչպես կսես թե հայրը մեզի ցուցուր չես հավատար թե ես որ մեջն եմ ու հայրը ին մեջս է այն խոսքերը որոնց ես ձեզի կխոսիմ ոչ թե ինքն իր մեզ կխոսիմ ապա հայրը որ ին մեջս բնականաց է անիկա կգործե այս գործը հասկանում եք սա խոսումա որպես կարենի որտեղ ինքը հայրն էր որ ես չհասեմ ես եմ գործում Ու մեկ օր կասեմ ով որ ինչ տեսավ, պատկերացրեք երեսի փայլով, չկտրված մորուքով, մազերը քահանայ պետի մազերով, լուսափայլ նարեկացու նման, ով որ ինչ տեսավ, որը տեսավ, այդիկ ասա մկրտված Կարենը երբ ահնի Քրիստոսին։ Իսկ այսօրվա մկրտվածները ընդ ընտը ջծեն, պլպլացեն, գլուխը դրաշեմ, մորուքը դրաշի, այ քեզի հովիվ, չաչելովի։ Հասկանում եք, էսի չի կարա ինքը ասի, որտեւ ինքը լրիվ աշխարի ողո բռնված ու պղծված է։ Քես հավատարք է այսօր մեջնեմ ու հայրեին մեջս է։ Այն խոսքերը, որոնք ես ձեզ խոսեցի, ոչ թե ես ինքն ինձ խոսեցի, հապա հայրը, որ ինձ մեջս բնակված է, անիկա կը գործէ այս գործերը։ Ամեն։ Հավատացեք ինձ։ Ես որ մեծնեմ ու հայրը ին մեջս։ Ամեն։ Հապա Տե ոչ գոնե գործերուն համար հավատացեք ինձի։ Ճշմարիտ ճշմարիտ կսեմ թե անոր ինձի կհավատա, այն գործերը, որ ես կգործեմ, ինքնալ պիտի գործե եւ անոս მე մե ավելի մեծ գործեր պիտի գործե, վասն զի ես հորքովը կերթամ։ Իմ անունովս ինչ որ խնդրեք, պիտի կատարեմ զանիքա, որเปսի հայրը որթովը փարաորվի եթե իմ անունով մի բան խնդրեք զանե կապիտի կատարեն եթե զիս սիրեք իմ պատվիրաններս կը պահեք կդառնաք զորա որ ասըորթի եւ զորա որ հայրը ինչ որ ունի քես կը շնորի աստված ասումա խոնարներին շնորհքա տալիս ամբարտավան աշխարհը սիրող հավատացյալներից հերոյա փախչու ամեն սա դիցն ասում ես չեմ ողինե։ Ամեն։ Հիմա սա Փիլիպոսին ասաց. Փիլիպոս, անոր զիստեսավ, հայրը տեսավ, եւ դու ինչպես կասես հայրը մեզի ցույց տու։ Կույր։ Հայրը այդքան ժամանակ ծառայի շորերակած մոտը մանեկա վրաշներ ու բժշկությունները արավ։ Նոժ էլի դու այդքան կույր էիր։ Ոչ ճանաչեցիր։ Այո։ Շատերը կույր են ու չեն ճանաչում Քրիստոսին։ Նույնը հաստատում է Ռոմեացիների 9:5, Աราջի Կորնթացիս 8:6-ը՝ դուք կգાર્થակ, ով լրիվն է Արարիչը, Կողոսացիս 1:19, Երկուսի 9, Աราջի Տիմեթեոս 3:16, այսինքն թերցեմ։ Նրանք էլ հաստատում են արարչագործությունը, բայց արարչագործությունը հաստատող է Աราջի համարը Հովանու Ավետարանը։ Ամենքին Ամ հաղթում է, ամեն։ Արաջիտ Իմեթեոս, 3 գլուխ, 16 խոսքը ու ուղիղ լսեք ինչ ասում։ Հայտնապես մեծ է Աստված աշտացյան խորութը։ Աստված մարմնով հայտնվեցավ։ Ամեն։ Մեր մեջ Հոգիով արթարացրեց անարժաններիս, ամեն։ Նա յա Աստվածը ուրիշի չկա։ Աստված մարմնով ներկայացավ մեր մեջ, որ մեր նման սատկած word-երին ծույլ տա, որ ձեր գնացած ճանապարը սխալա։ Դրա համար նա մարտածել է, որ մեղավոր մարդկանցն Աստվածածնի, Աստվացային բնություն եւ զորություն հացնի։ Ալելույա, ամեն դե դե փառավորվի ուրեմն առաջի Հովհանու 5-ի 7 եւ առաջի Հովհանու 5-ի 20 սա է կարթամ ու շարունակեմ մնացած սերտողությունը որ տեսեք դերը ինչա բացատրում ով որ մերժում է Հիսուսի աստվածությունը առաջի Հովհանու 5-երորդ գլուխ 7-ի խոսք վասնզի 3 եննեն Ուշադրեցի ասում եմ 2-ը կամ 1-ը։ 3-ն են վասնզիներով Աստվածա շնչով եմ ես ձեզ մատուցանում։ Պարաթարտմանության մեջ էս էս པարզ գրած չի վասնզիներովին ուշադրի դեղեք։ Վասնզինի 3-ն են, որ երկընքի մեջ կը վկայեն։ Հայրը Եհովան, Բանը Հիսուս Քրիստոս որդին, Ուսուր Փոքին եւ այս Երեկը, մեկեն, парքով, զորությամբ, առարչագործությամբ, ամեն բանով նզովյալ լինի սրանցից մեկին տարանջատողը։ Ասում եմ ես, նայեով ասերա Պողոս, ամեն։ Էս ավետարանը խարտա խողները նզովյալ լինեն։ Ուրեմն նորից կարտավասանցի երեքներն որ երկենքի մեջը վկայում են, <eller -3> Հայրը բանը եւ Սուրբոքին եւ այս երեքը մի են եւ վերջի համարը 5:20-ը մենք այն ճշմարիտի մեջ ենք իր որդու Հիսուս Քրիստոսի մեջ Անիկայը ճշմարիտ աստվածը եւ հավիտենական կյանքը Ալելույա Նաե ճշմարիտ աստվածը եւ հավիտենական կյանքը Ովոր կուրանա է համարները նզովյալ լինի։ Ովոր կձևափողի նզովյալ լինի։ Ովոր երորդության մի անձին, միուսից ավել կպատվի կսիրի կհարգի նզովյալ լինի։ Զա ասացին առաքյալները, եւ ասում են վերջի դարի առաքյալ սпасավոր կարգված անարժանս։ Ամեն։ Ովոր կխախտի Սուրբ Աստվածածա շնչի մի կանոն, մի օրենք, որը դրել են Սուրբայրերը, նզովիալ լինի, ասում ովոր ցանքը կքամդի, օցը նրան կկծի։ Դրա համար ցանքը քանդված հովիվների հոտում օցերն են թակavorում, լողում են ցավերի մեջ, լողում են մեղքերի մեջ, լողում են հովիվները ինսուլտներով, շաքարներով, ռագներով, քաշկերներով ինչ ամ բուժելի ցավ կա թափ է գլխերին մի հատ հեննիկ ասում ասում իմ դատաստանս ես իմ տանից եմ սկսելու yezikiel-ին ում ինչ ասում ասում գնացեք հարվածեք նրանց ին տաճարի միջի պղծված ծերերին հոգիներին բայց նրանք որ հառաճում են Երուսաղեմի պղծությունների համար նրանց ճակատները կընկվա նրան չկպնեք Հասկանու եք, որ եկեղեցում թակավորա թակավորումա աշխարհը մեղքն ու ցավերը, այդ եկեղեցին դատապարտված ամհավան, այդ եկեղեցին կմեռնի ու հատ հատ կգնան դժոխքի որովայնը։ Ամեն։ Տերը փառավորվի։ Շարունակենք մնացած հামারները։ Ուրեմն, երկրորդ խոսքից 24-ին դերցում եմ։ Ուրեմն ով ընդ tercոխ հովիվ եւ եպիսկոպոս սուրբ գրքում ոչ մի համար չկա որ ասի թե Հիսուս Քրիստոսը աստված չի։ Գետ 1 համար ասեք, ես ես մնացած համարներից հրաժարվում։ Չեմ հրաժարվի, բայց չի կարող լինի այդպես բան։ Բայց եթե լինի, ես ես 10-ի քանի համարով ավելի կնախ ընտրեմ, քան թե մի համարի տպագրական թերի գրած բան, ամեն։ Որտեւ եթե դա ճիշտ լինի, մի 10-ըտեղ կամ 5-ըտեղ գրած կլինի նույն բանը։ Բայց անգամ մի տեղ գրած չկա Հիսուս Քրիստոսի աստվածությունը կամ Սուրբ Հոգու աստվածությունը մերժող համարներ։ Ուրեմն ով ընդերցող ովի եւ եպիսկոպոս։ Սուրբ գրքում ոչ մի համար չկա, որ ասի, թե Հիսուս Քրիստոսը աստված չէ։ Բայց ով ընդերցող ովի Դան մեր օրերում շատ մարմնավոր եւ շնացող հավատացյալներ, որ Հակոբոս 4:4 ասում է, շնացողներ չգիտեք, որ աշխարը սիրելը հորդեմ չնամություն է։ Կան այդտիսի շնացող հավատացյալներ, որ բերանով եւ ձևական ասում են, որ Հիսուս Քրիստոսը ամենակարող, հրաշագործ եւ բժիշկարար Աստված է, ու հանդի ու երբ գալիս է փորձության ժամանակը, Եվ նրանք մի որեւեի հիվանդութի, որերը հիվանդության ցավի կամ ախտի են հանդիպում, որոնց 98%-ը մարդուն կը փչում են մեղքերը չխոստովանելու, չապաշխարելու եւ խոզաննման ղարշելի բնությունից չբաժանվելու համար, ըստ այս համարների, որը կթելադրեմ, բոլոր ապացուցում են, որ մեղքից եւ անեսքիցա գալիս ցավերը։ Վերտացիս 26:14-16 Երգտացից 26:14-16։ Գրեք, ծածկեք ու estudեք, տեսեք, որ բոլորը մերքի անեծքի պատիժա։ Թվոց 12:8-10։ Մայրամը աննազանդության համար բորոթվեցավ։ Մովսեսի քույր Մայրամի դեպքը։ Թվոց 12:8-10։ Երկրորդ օրինացից 28:58-61։ Աելի մերքից Եվանեցից ասում անգամiserum դդ կբնա ջնջեմ երկրորդ օրինացիս 28-ի 58-ից 61 Սաղմոս 106-ի 4 Սաղմոս 106-ի 4 շատ կշատանան անոնց ծավերը որոնք օտար աստուկը ծարային ամեն Պետրոսը ասա շատ կշատանան անոնց ծավերը որոնք Հիսուսին կծարային չկա տեսបាន հիմ մարկլնի են մարթը որտես բան ասի Ուրեմն Սաղմոս 38:3, որ մեղքի պատառով цаվերը գլխից <th>, Սաղմոս 38:3, Միքայել 6:13, Միքայել 6:13, Հովանու Ավետարան 5:14, Հովանու Ավետարան 5:14, ինչա ասում, ահա բժշկվեցար 38 տարվա ընթամալուցին, գնա ալ մեղք մի գործի որել դաշան, ել ավելի ճարբան, չպատայի քեզի, ուրեմն ճարբանը, ցավը, ախտը միայն մեղքի պատճառով գուցա։ Ինչպես ողոստաղակում էր, ասում էր՝ Տեր, եթե ես ուղիղեմ, ինչու է ճարը հեշտակը պիտի ինձ բռնցքը հարի ամեն օր, կամ օրը մեջ, ժամանակ առ ժամանակ։ ինչեւ այդություն առավ, որ ողոսք կոնար մնալու համարա, որոշ ժամանակից հետո կանցնի սիրով գրա խաչեց։ Ամեն։ Ինչպես անարժան իս 2005-ից տվեց 10-ից վերածրեց։ Դասավ այս ձերս ամկորա քես պահապանի, համկորա քես կոտակի ուծեցի եթե խելացի չմնաս։ Եվ աջորտ ամարը վերջի ամարը հո, Հովանու հայտնություն, երկրորդ գլուխ 20-ից 23։ Սա ուզում եմ ընթերցեմ որ իմանակ այսօր ᱡորովուրտ անգամ ձեր մեղքի պատառով ձեր զավակներին էլ հարված կգա։ Ելլավ անգամ կմեռնեն ձեր զավակները։ Հովանու հայտնություն երրորդ գլուխ։ 20-ից ընթերցեմ, ինչեվ 23-ը։ Բայց քեզի դեմ բանումը ունեմ, որ կթուլա դրես Եզաբել կնոջը որ ինքսինք մարգարե ու անվանը ու իմ цаրաների մոլորեստելով կսովրեստե pornկությունն էլ եւ քուրքերու զովածներ ուտել։ Ես անոր ժամանակ տվիր pornկությանը ապաշխարելու, բայց չապաշխարեց։ Տեսեք, այսօր Հայաստանում կարողի, որ Աստված ժամանակ տվեց ապաշխարելու, չապաշխարեց, իրա զավակին է սփանեց իրա մեղքի տակը։ Ու տեսեք, էսի կատարվելա։ Կան Հայաստանում շատ անբարոյություն քարոզող ոչ баров է որ քրիստոնյա են անվาวում դրանք սուտ քրիստոնյաներ են քրիստոնյա կոչված հովիվներ որոնց ընտանիքի անդամները զարկվում են ինչպես ակարը մնաց մնացածը զարկվան զարկվում են իր ծնողի մեղքի պատճառով տեսեք ես անոր ժամանակ դեռ իր پورնկության համար ապաշխարելու բայց չապաշխարեց Ահա ես զանիք անկողին պիտի ձգեմ ու անօրէջ շնությունն ողներուն մեծ ներության մեջ։ Եթե անքան նարայեթի մեղքին աղօթ եղողներին, եթե իրենց գործերու համար չափ աշխարեն, անօր զավակները պիտի մերցնեմ ու բոլոր եկեղեցիները պիտի գիտենան, թե ես անեմ, որ Երիկամուկներու սրտեր կկննեմ յուրakan ջուրից ձեր գործերի համեմատ պիտի հատուցանեմ։ Ամեն։ Տեսակ, որ Տերը մեղքի պատառով եթե դուք չապաշխարես, անգամ զավակիտ կսպանի։ Ոչ Տերը կսպանի, Տերը քե հեռանա դեյերը կսպանեն, որտեղ մինչև է Տերը այդ դրանելեր պահում, որ մի ուժ է դարձի գա։ Երբ սավուղի նման դու խստապարանոց կրոնավոր խոզես դառնում, Օմերքի մեջ ཐავლվելը շատ սիրում։ Նա քեզանից եռանում է, ա, ինչպես Աստո Սուրբոքին եռացավ սավուղից։ Եվ դևերը գալիս ու կործանում են քեզ եւ քոնտանիքին։ Տերը չարբանչի անում։ Տերը տխրած, տրտմած եռանում է Սուրբոքուն մի մարեցրեք։ Սուրբոքուն մի տարտ մեծրեք։ Ձեր յուրախանչուր գարշելի մտքից կարա Սուրբոքին տխրի եւ եռանա։ Եվ դու մատն навеկ դևերի ձեռը։ Ամեն։ Հիմա 7-րդ խոսքից եւ այդ հիվանդության նորից վերևից կարդամ, որոն 98%-ով այդ հիվանդություններն 98, ու ցավերը։ Մարդուն կպճում են մեղքերը չխոստովանելու, չապաշխարելու եւ խոզանանման գարշելի բնությունից չбаժանվելու համար։ և, ասդ, Այդ ըստ այդ ընթերցած ամաների։ եւ այդ հիվանդության ու ցավի մեջ, որ պիտի 사տանային գործնականում ապացուցեն որ Իեսուս Քրիստոսն է իրոք ամեն իванդության ցավի եւ ախտի կատարյալ բժշկողը եւ արթարի բժիշկը ուրանում են եւ գնում դիմում են մարդկրապաշտ բժիշտերին նրանցից բժշկության կնկալելով նրանց ապավինելով եւ անիցիալ դառնալով ինչպես ասասթակա որ ապավինեց եւ անիցիալ դարավ երկրորդ մնացորդաստ 16:12 Երեմիա 17:5 Ինչ ասում։ Եվ ասում է այդ մեղ կործելուց հետո ասան, որ չարածาว մարգարեին էլ բան տարկեց։ Երկրորդ մնացորդած 16-ը ընթերցեք։ Եվ սկսեց ճարչարել ու ավելի մեղ կեր գործել ու չափաշխարել։ Նա հիվանդացավ։ Եվ ասում է իր հիվանդության մեջ էլ ጢրոճը չափავինեց քի դարცა որ ጢրոջ մอบ բժշկ էր այլ բժշկներ ուզեց ուրեմն այն մարդն ավազում բժշկների որը ጢրոջդեմ անցագործ է եթե դու գործականում չես ուրանում որ Հիսուսնա բժշկերի բժշկապետը հրաշագործ է նախած ղազարոսին կյանք տվողը այծեմնիկին հարություն տվողը յեննա ինվալիտին քայլել տվողը եւ նա նույնն է երեք այսօր հավիցյան Իծն է քույրին բժշկողը դու ո՞նց կթողես տիրոջ բժշկարարը բազուկա որ նա նույնն է նա երեք այսօր եւ հավիցյան ու կգնաս մարդկրապաշտ բժիշկներին կապავինես եւ ասավանիցիալ լինես դու եւ վկայությունը տանում ա Երեմիա 17:5 ասավանիցիալ լինես դու քարthamեդ ամարը որ տիրոջ բազուկա թողած մարդու բասքի ապավինեցար Երեմիա 17 5-ից ընթերցում եմ մինչև 8-ը Այս վկայությունը երկրորդ մնացորդած 10 6-ի 12-ի ᱩշադիր ընթերցեք Արարատ թարտմանությունը բերում է այս ամարի վրա որ բժշկների ապավինեց այսպես է ասում Տերը անիցիա լինի այն մարդը որ մարտին է ապավինում եւ մարմինը իրեն բազուկե շինում Երև իր սրտով խոտորվում է տերիցը։ Նա մոշերի պես պիտի լինի անապատում եւ պիտի բարիկը եկած ժամանակը չտեսնի։ Պիտի բնակվե անապատի այրված տեղերում եւ աղի անբնակ երկրում, մարդու բասկին հուսացողն ապավինողը, բայց որնիալ լինի այն մարդը, որ տերօշնե ապավինում եւ տերն է նրա հույս ամեն բանի մեջ։ Նա նման կլինի իմ ցարի որ տնկված է ջերերի մոտ նա իր արմատները կձգի մտովը եւ չիտեստիլ ճակությունը եկած ժամանակը այլ նրա տերևները կանաչ կլինեն եւ երաշտ տարին նա չի վախենա եւ չի դաթարի պտուղ տալուց ալելուիա սովի օրերուն պիտի կշտանա ձերը կպիտի բացի կարոտ յեւողներին ամեն օր փող պիտի տա ու նրա սերունդը օրդը վացա ամեն բացարձակ աշխարհի ման եկած է Դավիթի սաղմոս 37-ում ու չտես արդարը երեսե զկված եւ անոր զավակը հաց մուրացող ամեն օր կողորմի ու փողկուտա անոր ցերունդը օրդն վացա ամեն դերը փառավորի ուրեմն տեսեք ինչ զորավոր է Տիրոջ ավاطքը և վերջին մասը, ահա ով ընթերցող հովի և եպիսկոպոս։ Տես ոնց են այս մարմնավոր եւ շնացող հավատացյալները գործնականում, որ ամենակարևորն է ուրանում են, որ Հիսուս Քրիստոսը ամենակարող, հրաշագործ եւ ամեն ցավ ու հիվանդություն բժշկող միակ Աստվածն է։ Շատ աղանդավորներ կուրացած են գործնականում ոչ թե բառացիորեն գործնականն է կարևոր ամեն ամեն հալելույա Տեր ջանասմեն բուժի եթե չ բուժես օպերացիա կա ու կա դրա համար նզովքը այդ մարդու տանից անպակաս է որ թողել է ծիրոջ բժիշկար ար բազուկը որ մղում է սրբության եւ անարատության գնում է ու բժշկներին ապավինելով անթամահ հատվում է նրան բժիշկող չեն անդամա հատող են տիրոջ առչագործությունը փչացրող են իսկական բժիշկը բժշկապետ Հիսուս Քրիստոսն է այսքանով ավարտեցինք 24-րդ գլխի սերտողությունը ամեն 25-րդ գլուխ ուրեմն 24-ը վերաբերում է Հիսուս Քրիստոսի աստվածությանը 25 հինգերորդ կետը վարդապետական գրքի Սուրբ Օհքո Աստվածուցանը։ Դե բոլորը հայր Օհքո Աստվածությունը չեն մերժում։ Դե մի նա կաթեիստերն են ասում աստված չկա, եթե մարդն ասում աստված չկա, ել նրան զուրավապացուցես որ կա ու երորդությունն, ամեն։ Նա պտի ընդունի աստված կա, որը ամեն հայր Օհքո Աստվածնա, յետքը որ բացատրես որդու եւ Սուրբ Օհքո Աստվածուցանը, ամեն։ Ընթերցեմ ու բացատրեմ կրկին։ Սուրբ ոգին, տեսեք ինչպես worthum արել գրված Հիսուս Քրիստոսի նույնը Սուրբ ոգու։ Սուրբ ոգին ճշմարիտ, ամենակարող, ամենիванդություն, ցավ եւ ախտ բժշկող, լաշագորց, ստեղծարար եւ ամեն բան արարող քենչանի խոսող Աստված է։ Ալելուիա։ Ոoverlineանա էսին նզովյան լինի հիմա համարները ծննդոց 1:2 ասում է աստծոյ օգին շրջում են ջրերի վրա սուրբ ոգին աստվածը եթե նա գործոն ուժեր ո՞նց է շրջում կամ ո՞նց խոսում ասաց, է խոսում սուրբ ոգին ասած զատեցեք ինձի Պողոսին ու Բառնաբասին այն գործի համար որ կանչելեմ ուրեմն նա անձեր նա խայլում է նա առաջնորդեց առաքյալներին նա ինձ քրիստոսներ ամտեսանելի օրեն դետեկե որը կընդ терցեմ ձեզ որբ չեմ թողի կուգամ ձեզի ամեն եւ եկավ ու ավելի եր բնական զորությամբ եկավ ամեն ուրեմն ծննդոց 1:2 ծննդոց 1:26 նորից հիշենք Աստված ասեց. Եկեք, ճոսավ Արի, եկեք մեր պատկերով։ Ուրեմն ոնդե worth ինչ էր մենակ։ Մեղնել կար, որը սուրբ ոգին էր, ամեն։ Ծննդոց 1:26. Եկեք մեր պատկերով մեր նմանության մարը ստեղծենք։ Ծննդոց 11:6-7. Եկեքի ճնենք եւ անոնց լեզուն խառնակենք, ամեն։ Եսայ 48:16 Եսայ 48:16 Եհովա աստվածն է ինձ ուղարկել եւ անոր հոգին ծացեք կարդացեք Երեմիա 48:16 Եհովա աստվածն է ուղարկել եւ անոր հոգին ուրեմն նրանք ահաբասար են Եհովայի հետ Հոբ 33:4 Աստույ հոգին է արարել ինձ Սուրբ ոգի Աստվածն է արարել ինձ եւ ամենա կարողի շունչ ինձ կյանք տเวล ոնց կարակուրանակ այս ամաները Հոբ 33:4 Սուրբ ոգի Աստվածն է արարել ինձ եւ ամենա կարողի հոգին ինձ կյանք տเวล ամեն շունչ ինձ կյանք տเวล Արաջի Հովանու Ավետարան 14-ի 16-18 եւ Արաջի Հովանու Արաջի Հովանու 5-ի 7-ը, որ ելին ինterցեցի։ Կարթամ այդ ամաները ու մեկնեմ դրանք։ Հովանու Ավետարան 14-երորդ գլխում Հիսուսը ծածարումอา Սուրբոքո մասին որ ինքը գնալու է եւ ուրիշ մխիթարիչ ուրիշ զորոցյան մխիթարիչա ուարկելու եսալ հորը պիտի աղաչեմ եւ ուրիշ մխիթարիչ դե մատթեոս 10:20-ում ունենին մխիթարիչը բայց թույլ զորությամբ խմորներ եթե գնա յետ գա արդեն ոչ թե խմորը մեր մեջ կունենան մենք խմորված ու մտած կլինեն Քրիստոսի սրբութիա խմորի մեջ, ամեն։ Եվ լրիվ խմոր կդառնանք, ինչպես ենք իննա առնում, քթ խմորը դնում, ինչպես բոլոր զանգվածը խմորվումա, դառնումա մի խմոր։ Սուրբոգու խմորը եկելա մեր մեջ, որ մեզ խմորի, սուրբ հոգի էյադ դարցնի։ Սուրբ հոգի ղեն լուսափալ եւ աղդ արծնի ամեն սրբվածին սուրբ դարծնի հիսուս քրիստոսով սրբված ներութ սուրբեր դառնալու կանչված ներութ ելի առաջի կորինթացիս առաջի գլուխ 1:2 վասնզիներով աստվածաշուն չընթերցեք գանդիպիկ սրբված ու սուրբ ուրեմն ես ալ հորը պիտի աղաջեմ եւ ուրիշ զորության էլի ոչ թե ուրիշօքի ուրիշ զորության Որիշ մխիթարիշmə պիտի տա ձեզի որเปզի հավիցյան ձեզի հետ բնակվին ճշմարտության հոգին որ այս աշխարը չի կրնա ընդունել ինչի որտեղ նրանց մեջ խավարնա տակաւորում նրանք չեն կանչում որ սուրբոքին գա ու խավարին վտարի ոչ թե խավարը ավելի հզորա ոչ խավարը մարդնա սիրում եւ հզորացնում եւ ատումա ասում Իս եթե դոսուն ատումես, Աստված իր սիրածներին է տալիս եւ մեղքից ազատագրում։ Ամեն, որոնք իր խոսքի համար 파րանոսները դրած մարդիկ են։ Ալելուիա։ Ժուսմարտության ոքին, որ այս աշխարը չի կրնա ընդունել։ Ովսընզի, ի՞նչ տեսներ զանիքա, ու ի՞չ ճաշնար զանիքա, բայց դու կճաշնակ զանիքա։ Ովսընզի, ձեր քով Պիտի մնակի եւ ձեր մեջ պիտի լալ հալելույա։ Օստված է։ Ձեզ որբ չեմ թողի։ Ամենակարևորը նորեն կուգամ ձեզի։ Ամեն։ Ուրեմն Սուրբ Օգին Հիսուս Քրիստոսն է։ Հիսուս Քրիստոսը հայրն է։ Ամեն։ Ուրեմն 3-ը 1-ի մեջ, 1-ը 3-ի մեջ։ Ամեն։ Փառավորվի մեր հայր աստվածը եւ առաջի հովանու 5-ի 7-ը մեկից առաջ ընթերցեցի 3-ն են որ երկնքում վկայում են հայրը բանը եւ սուրբ հոգին ձեզ մկրտում են հոր worth ու եւ սուրբոգու անով ամեն նրանք հավասարաձոր են ամեն բանում նզովյալ լինի ով որ սուրբոգո աստվածությունը կծածրացնի Հոր աստնացությունը կբարձրացնի կամ հորը կցածնացնasti, որթուն կբարձրացնasti կամ որթուն կցածրasti սուրբոքում կբարձրացնի։ Նզովիալ լինեն դրանք։ Նրանք երեքը հավասարոզորեն։ Երեքը 1-ի մեջ, 1-ը 3-ի մեջ։ Եեսու հայրը մի ենք։ Հայր հայրը որթու մեջ, որթին հոր մեջ, սուրբոքին երկուսի մեջ։ Ամեն։ Մեկ են եւ անբաժանելի փառավորվի մեր հայրը ուրեմն ով ընթերցող հովիվ եւ եպիսկոպոս սուրբ գրքում ոչ մի համար չկա որ ասի սուրբ ոգին աստված չի որոշանդավորներ ասում են գորջոն ուժա որտեղա գրված օնիցիալ լինեք դուք ինչու եք ավելացրել կամ ասում են հիսուսը միքայել հրեշտակapet նա նզովիալ լինես դու բայց միքայել նոva որ Ի Հիսուսը Միքայելն է, բայց Միքայելն ո՞վ է։ Բետնախարարությունը ո՞վ է եկավարում։ Ուրեմն Ի Հիսուսը #չի, Ի Հիսուսը #ների արարիչ ամենակարող Տեր Աստվածն է, որ աշխարը #ներիըըլálen առաջ ասավ. Ես եմ, ամեն։ Երկիրը ստեղծել են առաջ ես օր հոր մոտ հորդ ճարտարապետություն է ի անում, ամեն հարավորվիտերը ուրեմն այս քանով ավարտեցին վարդապետական գրքի 25-րդ համարը եւ մեր այսօրվա վարդապետական գրքի մանրակրկիտ ծերտողությունն էլ այդ համարի ավարտեցին 25-րդ համարը եւ ինտերնետում դրվելուա 16-րդ համարի տակ մնակ տիրոջ անմարելի սիրո հաղության մեջ հավադարին մնացեք վարդապետության խոսքին անարատ ավետարանի խոսքին եւ այդ ավետարանը քրիստոսի միջոցով ձեզ ազատկանի մեղից եւ ամեն ցավերից քրիստոս այդ ավետարանի խոսն է ուղարկում եւ մեզ ազատագրում ամեն քրիստոսը խոսքը օգտavorցելով մեզ կսրփի կա ազատկանի կարծակի ամեն դիվային կապանքներից եւ մեզի սուրբ եւ անարատ դարձնելով երկինք քարաշնորթի ամեն մնացեք խաղաղության անմարելի խաղաղության անմարելի սրբության անմարելի սիրո մեջ վերջում էս անմարելիի մասին վարդապետական գրքուն բանagruk եթե ձեր парքերները սերը խաղությունը մարում ուրեմ են ուրեմն մարդ կինա շնչավորա դիվայն ամեն դրաမှာ անմար անմարելիին հասեք փոխվելով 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 սրբությունը կատարելա գործեք ասովախովը ինքեվ հաստենք քրիստոսի նման ասակին ամեն տերը ձեզ է ալելույա ամեն